Մենք ուղղակի մեր ունեցած տեղեկությունն է, որ մեղադրանք է ներկայացվելու։ Տեղեկությունը մեզ հայտնի է դարձել պաշտոնական հաղորդագրությունից, ինչպես որ դուք բոլորդ էլ դա կարդացել եք։ Մանրամասնությունները, թե ինչ հանգամանքներ է նշված, ինչ է, ում նկատմամբ է, անգամ դա չգիտենք։ Ուղղակի զուտ երեկվա խուզարկությունից եւ այդ բովանդակությունից, որը որ գրված էր խուզարկության որոշման մեջ, կարող եմ ենթադրեմ, որ երևի թե անտեսելով բոլոր այն տվյալները, փաստական տվյալները, որոշում է կայացվել երեքի մասով էլ քրեական հետապնդման որոշում կայացնել։ Երեկվա խուզարկության արդյունքներով տնից ինչ են կարողացել Որևէ բան չեն հայտնաբերել, բնականաբար որևէ բան չէին կարող հայտնաբերել։ Համաձայն որոշման փնտրում էին, ուրեմն, վարչապետի քաղաքականության, քաղաքական գործունեությանը միջամտելուն ուղղված բռնության եւ խուլիգանության Գևորգ Գևորգյանի կողմից կազմակերպված, հա, այս գործողությանը իրենց պայմանավորվածությունը հաստատող ինչ որ փաստեր։ Դա նաեւ դրա նախագծման եւ իրականացման վերաբերյալ ինչ նախագիծ, պլան, այսպիսի բաներ։ Բնականաբար իրենք ուղղակի հանդիպեցին, էլ եմ ասում, պատվոգրերի, գրքերի, լավ կլիներ տենց կարդային, իրենց էլ էր դա պետք լինելու, կարծում եմ, գովասանագրերի, շնորհակալագրերի։ Երեկ առողջական վիճակի մասին խոսեցիք տղաների, այս պահին ինչ կասեք, եւ նաեւ տեղափոխել են արդեն։ Տղաներին տեղափոխում են արդեն, երկուսն էլ ունեն առողջական խնդիրներ, այդ առողջական խնդիրները նոր չէր առաջացել, նոր չէր ծագեց, առողջական խնդիրները երեխաները ունեցել են, Դավիթը առավելապես, եւ այստեղ խնդիրը նրանումն է, որ Դավիթի առողջական խնդիրը ուղիղ հակասում է, էլի եմ ասում, կառավարության որոշմամբ սահմանված անազատության սահմանափակման, այսինքն կոնկրետ խոչընդոտ է։ Ինքը մի րոպե շուտ այդ երեխան պետք է գտնվեր ազատության մեջ։ Տիկին Մարտիրոսյան, նախօրեին Լուսինե Հա, Լուսինե Բադալյանի գրառման տակ դատապարտող մի աղջիկ, որն ականատես է եղել տեղի ունեցածին, գրել է, որ խնդրում ենք, որ հանգիստ անցնեն տղայի մոտով, բոլոր թիկնապահներն ըմբռնումով մոտեցան, առանց խնդիրների անցան, սակայն նրանցից մեկը բավականին կտրուկ ու ուժեղ արձագանքեց, հարվածելով տղային։ Պարզ է դարձել հանգամանքը։ Առաջինը ինչպես է սկսվել, այս պահին դեռ այդ բնականաբար հրահրողը բոլորիս էլ պարզ է, թե ովքեր են եղել, որովհետև հանրությանն էլ է պարզ է, տեսագրությունները կան, թե ինչպես են մտնում եկեղեցի, ինչպես են խաղաղ այդտեղ կանգնած տղաները ընդամենը եկել էին մասնակցեին արարողակարգին, այդ հրահրման մասը կարծում անգամ քննարկման ենթակա էլ չի։ Ասում այդ կադրերը համացանցում չեն, հարվածն այնքան ուժեղ էր, որ նա կորցրեց հավասարակշռությունն ու անգամ կադրը կա, այդ կադրը կա, ես վստահ եմ այդ կադրը նաև վարույթն իրականացնող մարմնի տիրապետման տակ է գտնվում, բռունցքով հարվածն է ուղղված դեպի Դավիթ Մինասյանին, որի հետևանքով ինքը ընկել է։ Այո, կա, այս պահին բնականաբար այդ ամեն ինչը անտեսվում է։ Դեմքի շրջանում։ Այո, դեմքի շրջանում, դեմքի շրջանում այդ տեսագրությունները կան։ Այսինքն, ըստ այդ հանգամանքների, որոնք այս պահին առկա են, քննչական կոմիտեն ինչու է, այսպես ասած, չտեսնելու տալիս այդ դեպքում, մասնավորապես նաև նշելով, որ իշխանական ներկայացուցիչներն էլ նշում են, որ հենց հերթը հասնում է կալանավորվելուն, բոլորը սկսում են առողջական խնդիրներ ունենալ։ Չմեկնաբանեմ, էլի։ Թույլ տվեք չմեկնաբանեմ, որովհետև կարող է մի քիչ շատ կոշտ լինի այս պահին այդ մեկնաբանությունս։ Ինձ ինչ որ տեղեկացնում են այս կողմից, այն կողմից, ինչ է Լուլու, Լուսինե Բադալյան, հա, թույլ տվեք չմեկնաբանեմ, էլի։ Կարծում եմ այդ իրենց հայտարարություններին եւ այն գրառումներին, որոնք որ կատարում են, չգիտեմ, Լուսինե Բադալյան, ով այդ աղջիկը, հա, դրանց պետք է մի քիչ այն մեր մյուս կառույցները արդեն ավելի շուտ, քան մենք կարձագանքեինք, իրենք պետք է արձագանքած լինեին։ Տիկին Էլբակյան, դուք էլ մոտեցեք, որ ինչ էր բան։ Պաշտպանը բացի, օրինակ, աշխատակազմից տղաներին առաջին օրը այցելելու, դրանից հետո ինչ գործողություններ են։ Որևէ գործողություն չունենք այս պահին իրենց կողմից։ Այս պահին բացարձակապես որևէ գործողություն չկա։ Ես ասում եմ, մենք բարձրաձայնեցինք հենց այդ առաջի օրը, որ դիմել ենք մարդու իրավունքների պաշտպանին, բայց գործնական որևէ իր կողմից միջամտություն չի եղել։ Այս պահին առողջական վիճակը ինչպես է տղաների, հենց այս պահին։ Չէ, ոնց որ պարզվեց շտապ։ Տեղեկություն չունենք։ Առաջի օրն էլ գիշեր էլի շտապ օգնություն էր հրավիրվել, հրաժարվել էր ինքը հիվանդանոց տեղափոխելուց, որովհետև լեմասուն շատ լուրջ մենք խնդիր ունենք, Դավիթը ունի չբացահայտված ալերգիա, այսինքն դեղերի նկատմամբ եւ այդ միջամտությունները, որոնք կարող են, հա, իրականացվել, կա մտավախություն, որովհետև երեխան ունի ալերգիա։ Տիկին Մարտիրոսյան, քանի որ մեղադրանքը արդեն առաջադրվել է, դե, ցանկանայիք դուք ընդամենը գիտենք այդ պաշտոնական հաղորդագրությունից, որը որ մենք կարդում ենք համացանցից, հա, ինչ որ փորձում ենք հա կապնվել ու իմանում ենք, որ տենց բան կա։ Քանի որ այս հանրային քրեական հետապնդումը կա, դուք էլ տղաների հետ խոսելով, դա փորձ է եղել հարվածելու, թե պարզապես ժեստը կամ չենք խոսել, Հայկ ջան, այդ մասով դեռ որևէ բան չենք ներկայացրել, առանձին մենք կներկայացնենք հանգամանքների վերաբերյալ, ոնց է եղել, ով առաջինը, ով հետո, ինչի համար, այն որ չի եղել հարված եւ ընդհանրապես հարվածի մասին, չգիտեմ, այդ հարվածը ոնց հայտնվեց, ով սկսեց քննարկել, ինչ որ մեկնաբանում են, հարվածը հասավ, հարվածը չհասավ։ Այդտեղ հարվածի բան չկա։ Ինչ եմ ասում, քանի որ քննարկումներ կան նույն քաղաքացիների կողմից էլ, հա, սոցիալական ցանցերում, քանի որ այսօր հիմնական այսպես դերակատարումը սոցիալական ցանցերն է տրված։ Օրինակ նշում են, ասում են ոնց է ստացվում, գուցե դա էլ է էմոցիոնալ պոռթկում, կամ եթե օրինակ ձեռքի շարժում չլիներ, այլ թքելու փորձ լիներ եւ ասել էր էմոցիոնալ պոռթկում է եղել, ինչ պետք է լիներ, այսինքն մի դեպքում պաշտոնյայի կողմից դա արդարացում է, որևէ բան չի լինում, իսկ երիտասարդ Այ եկեք հենց այ համադրության մեջ նայենք, դուք շատ լավ ասեցիք։ Մի կողմից պաշտոնյայի կողմից, ով կատարում է այդ գործողությունները, չէ, որևէ իրավական դաշտ դա չի հասնում, իրավական գնահատականի չի արժանանում, իսկ մյուս կողմից, երբ որ մենք արդեն հակառակ կողմում հայտնում է սովորական քաղաքացին, երեխա, ով ուղղակի գնացել է աղոթք անելու եւ խոչընդոտում են իր այդ արարողակարգի մասնակցել է եւ աղոթքին, գնահատում է, բերում է իրավական դաշտ ու հայտնում է քրեական օրենսգրքի մի հոդված, մի դիսպոզիցիա, որը այս նորամուծություն է։